Հարգելի փոխոսնակ, ազգային ժողովի հարգելի գործընկերներ, ես հայցում եմ ձեր ներողամտությունը, որ շեղվում եմ թեմայից եւ չեմ խոսելու նախագծի մասին, բայց չէի կարող այս լավ լուրով չկիսվել ձեզ հետ, լավ լուր բոլոր նրանց համար, ովքեր ոգևորվում են մեր կառավարության հաջողություններով եւ ի հիասթափություն բոլոր նրանց, ովքեր անհամբեր սպասում են այս իշխանությունների ֆիասկոին։ Ուրեմն 3 Transparency International Berlin-ի գրասենյակը հրապարակել է իր ամենամյա զեկույցը կոռուպցիայի ընկալման համաթվի վերաբերյալ, և հիմա հենց այս րոպեներին ընթանում է Transparency International Հայաստանի հրապարակումը կոռուպցիայի ընկալման համաթվի վերաբերյալ։ Եվ վերջին 7 տարիների ընթացքում Հայաստանը բեկումնային ցուցանիշ է գրանցել 180 երկրների շարքում, բարելավել է իր դիրքերը 105-րդ տեղից, հասնելով 77-րդ տեղը։ Կոռուպցիայի ընկալման համաթիվը նախորդ տարիներին 33-35-ից աճ չի գրանցել, այս տարի մենք ունենք համաթիվը 42 թիվ, ինչը նշանակում է, որ այդ 0-ից 100 պալանոց սանդղակում, որտեղ 0-ն ամենակոռումպացված երկրների շարքն է, 100-ը մաքուր, մենք ձգտում ենք արդեն հասնել գոնե 50-ի շեմին։ Ես շատ ուրախ եմ այս թվի համար, և այս արդյունքները ցույց են տալիս, որ իշխանությունների հրճակած կոռուպցիայի դեմ պայքարը իրական է, իշխանությունները կոմպրոմիս չունեն կոռուպցիայի հետ և ձևավորվելու է հանրության մեջ ի վերջո զրո հանդուրժողականություն կոռուպցիայի նկատմամբ։ Բոլորիս շնորհավորում եմ այս կարևոր ցուցանիշի հետ կապված։